Ոչ, ղեկավարը ունի իր ղեկավարությունը, եկեղեցին ունի իր եկեղեցական գործերը։ Որտեվ ինքը թուրքերի հետ ախբերություն է։ Ինքը փոխվել է։ Մուսուլման է, մենք քրիստիան։ Ինքը ուզում է որ մեր հայերը դառնան մուսուլման, բայց մենք մուսուլման չենք դառնա։ Այն հին դարերից մենք քրիստիան ենք, դառնանք քրիստիան։ Ախրիկ շատ ինձ համար շատ ծանր թեմա է։ Ես իրոք եկեղեցու իմ եկեղեցին է։ Ինքը ոչ թե գուզոր կաթողիկոս փոխի։ Ինքը տեսի հրամաններն է կատարում։ Ինչ կաթողիկոս, ինչ բան։ Ամեն մարդ թող իր ընտանիքը մի հատ տեսնի, թե իր ընտանիքը ոնց է, ինքը ոնց է կազմակերպում իր ընտանեկան բոլոր հարցերը։ Ինչ հարց ուզում է լինի, էլի։ Դու կաթողիկոսի հետ ի՞նչ գործում ես։ Ինքը իր համար առանձին կառույց է, եթե ես բառը ճիշտ կսեմ, ինքը ժողովրդի համար է։ Հազարավոր 1700-1800 տարի այդ եկեղեցին եկել է, մենք էլ այդ եկեղեցով ապրել ենք ու այդ եկեղեցով էլ կապրենք։ Մեր եկեղեցին կանգուն է, ոչ ոք իրավունք չունի, պետք է կան ուղղակի եկեղեցու պատերը, քարերը, պետք է համբուրեն ու երթան, այդպես պետք է։ Դե իրան հրաման է եկել, որ քանդեն խառնեն եկեղեցին։ Մեր սրբազանը ինքը շատ տաղանդավոր մարդ է։ Ինքը բանից Կիլիկիայից Ետում թագավոր լսել եք։ Այդ թագավորի բանի այդ տոհմից է ինքը։ Ինքը շատ խելացի հզոր մարդ է։ Շատ իրանք ուղղակի երազեն ու իրանց մեջ այդ մեր սրբազանի կեսի չափ մարդ են։ Ուղղակի հրաման է կատարում են էլ իրանք, բայց մենք դիմացող ազգ ենք։ Մենք կդիմանանք։ Եթե կարող ես լավ բան անել, լավ բան արա, էլի, վադն չի կենես։